Uzum em asel vor ես ընդհանրապես այդ հիմա որ պետք է ընտրեմ, մարդ չեմ ընտրելու։ Ես ընտրելու եմ այն ճանապարհը, որ կոնկրետ կուսակցություն տանելու է Հայաստանը։ Այսինքն իմ մոտ այդ մարդապաշտություն չկա, չգիտեմ, Պողոսական, Պետրոսական եւ այլն։ Կարևորը մարդը չի, կարևորը ես 3 տարում որ զարթնեմ, ինչ Հայաստանում եմ զարթնելու։ Ես ինքս ինձ համար եմ ասում, օրինակ ես ինչ Հայաստանում եմ ուզում մի տարուց զարթնեմ, 3 տարուց զարթնեմ։ Ինձ շատ-շատ մարդիկ են հարցնում, իմ կարծիքներ են հարցնում, ու ես ընտրում ինչ ես անում։ Ինձ համար 3 հատ հարց կա, 2 հատ նա հարց տամ, որովհետև 2 հարց կարող եմ տալ։ Առաջինը դա Փաշինյանի իշխանությունը հենց որ եկավ, ես էլ էի իրանց մի 2-3 շաբաթ հավանում, ընկել էի այդ բանի կախարդանքի տակ, հետո հենց որ տեսա, որ մեր եկեղեցուն նեղացնում են, մի անգամից կարմիր լույսը վառվեց, ասի սրանց մեջ մի բան այն չի։ Այսինքն դու չես կարող գալ մի երկիր, որտեղ այդքան պրոբլեմներ կան, ու ասես եկեղեցու պատմության դասերը հանում եմ, այլ պրոբլեմ չունես։ Հետո ասեցին կանեփ են կաճացնելու, գեյ պարադ են անցկացնելու, չգիտեմ, տրանսգենդեր են բերում, ես են բերում, սեռական դաստիարակություն են անում, կոնվենցիաներ են ապուշ անցկացնում, չէ՞։ Այսինքն կանեփի տեղը Տիրանի ծառեր տնկեք, չհասկացա այդ։ Ինձ համար դա կարմիր գիծն է։ Այսինքն կարմիր գիծը, որը որ ինձ իմ շրջապատին կխանգարի ավելի հայ մնալը։ Այսինքն իրանք ինչ են ուզում, որ այդպես անեն, դպրոցական դասագրքերը փոխում են, հայոց լեզուն հանում են, զատիկի հաջորդ օրը այդ 2 շաբթին Սուրբ հանեցին։ Հիմա իմ ամենակարևոր հարցը, որ ինձ ուզում է, ես գիտեմ, որ մարդը սկզբում իր հոգևորը պետք է ուժեղ լինի, հետո ֆիզիկապեսը, որ կապ չունի, դու եթե մեջդ ուժեղ չես, եթե դու մեջդ թասիբ, նամուս, հայ չես, դու ինչ ուզում ես արա, դու պարտված մարդ ես։ Հիմա առաջի հարցը, ինչ եք անելու, ինչ կարող եք դուք անել, որպեսզի մենք վերականգնենք, որպեսզի մեր հայ առաքելական եկեղեցին չհավասարվի Եհովայի վկաների հետ, որովհետև չեն կարա հավասարվենք, որովհետև մեր Մեսրոպ Մաշտոցը, մեր Խորենացին, մեր Կոմիտասը, մեր Թումանյանը, մենք պետք է ասենք, որ իրանք են կարևորը, դուք էլ եղեք, բայց իրանք են կարևորը։ Ինչ եք անելու, որպեսզի մենք այս կոնվենցիաներից, այս ամեն ինչ, այս նոր օրենքներից, որ իրանք մտցրեցին, այս դասագրքերը, ինչ որ չգիտեմ ինչ, աբսուրդ բանը, ինչ եք անելու, այդ առաջի հարցը։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք հայ մնանք, ես չեմ ուզում, որ մենք գլոբալիզացիայի տակ մտնենք, դրա հետ մեկտեղ շատ կարևոր է, ինձ շատ հետաքրքիր է, ինչ եք անելու բոլոր սորոսական օֆիսների ու լրատվամիջոցների հետ, իրանք ինձ համար մեծ պրոբլեմ են, այսինքն օրինակ բոլոր են մարդկանց, ովքեր պատվեր են ստանում ու մեր բանակի մասին օրինակ հարյուրավոր հոդվածներ են պատգրում, հա, պատվերով, դրսից պատվերով մեր բանակի մասին պատվեր են գրում, այդ մարդկանց հետ ինչ է լինելու, իրանք այդ գործին շատ երկար են։ Երկրորդ հարցը, որ տվեցին այդ ճանապարհի համար, ինձ համար շատ կարևոր է, որպեսզի այստեղ հնարավոր լինի ապրել, ես համոզված եմ, որ Հայաստանում ավել հող չկա, Հայաստանում կան ավել չինովնիկներ, բայց ավել հող չկա։ Մենք այս 7 գյուղերը, որ ասում են Տավուշում, ոչ միայն Տավուշում, Տիգրանակերտը, Սյունիքում, ես ուզում եմ, որ ինչ-որ մեկը լինի, որ ասի ես գալու եմ ու մի սանտիմետր հող թուրքերին չեմ տալու։ Նայք, հոգևոր արժեքների հետ կապված, այն ինչ արվել այս 3 տարվա ընթացքում այդ արժեքները թուլացնելու առումով ծրագրերի մեջ կրթական եւ այլ, ամբողջը շատ արագ վերանայվելու է, դա դժվար չի լինելու։ Մի քիչ միգուցե ժամանակ է ուզելու հրապարակված գրքերում փոփոխություններ մտցնել, բայց անելու ենք շատ արագ, ուղղակի
ես երեկ եթե չեմ սխալում, Ալավերդիում հանդիպան ժամանակ մի օրինակ բերեցի դպրոցում արդեն ինչ-որ դասագիրք է, որ նախարարության կողմից նաև առաջարկված է, որ նորմալ դասագիրք է երեխաների համար, այնտեղ արդեն գրած է, կոնկրետ իմ թորնիկը ինձ կարդում է, որ ես չգիտեմ ով եմ, եվալ, ընդամենը, այդ տարուկես առաջ են հրապարակել, հենց իշխանությանը ենքել, միանգամից պատմությունը փոխում են, սենց բան չի լինում, դու չես կարող մի տարոն, դու գոնե մի քիչ սպասի այդ միատ ձեր առածը, միատ այդ պատմությունը ընդունովում է, չի ընդունովում, դուք մի դրական բան չարած, ոնց եք արդեն դասագրգերում ներկայացնում 18-ի իրադարձություններ ապրիլյան որպես չգիտեմ ինչ և պախարակում բոլոր նրանց, ովքեր միջև այս երկրի համար պատասխանատվություն են կրում, դույս այդ աստիճանի է հասել, այդ մեծամտությունը և այդ մեծամտությունը գալիս է տգիտությունից, ուղղակի շատ է փոխկապակցված այս երկու գործոնը, ամիջապես փոխելու ենք, ասեմ, մեր հարաբերությունները, իմ հարաբերությունները եկեղեցու հետ, վիապար, հայրապետի հետ, պարբերաբար, սենց ռեժիմային մենք հանդիպումներ ենք ունեցել միշտ և բոլոր հարցերը շատ արագ լուծում էին կապված եկեղեցու հետ, ուղղակի այլ բնույթ էր կրում մեր հարաբերությունները, շատ գործնական և իմ կարծիքով մենք սա մի գործոնը, որը մեր ազգային ինքնության հենասյուններից մեկն է, և այդ հենասյունը կանդել, ինչ-որ հետը բաներ անել, ուղղակի անթույլատրելի է այս տարածաշրջանում հատկապես, սորոսական այդ գրասենյակների հետ պետք է օրենքով կարգավորենք, ուղղակի կան օրենքներ նաև արևմտյան երկրներում, որոնք շատ խիստ արգելում են դրսի ֆինանսավորում նման հարցերով զբաղվելու պարագայում, մենք ուղղակի օրենսդրական դաշտ ենք ձևավորելու, որից հետո կամ խիստ սահմանափակումներ, կամ ուղղակի արգելք է դրվելու նման կազմակերպության գործունեության առջև, ուրեմն երկու մոդել կա, մեկ արգելում ես, մյուսը անվանում ես իրենք պետք է ընդունեն, որ գործակալ են օտար երկրը, և եթե որպես օտար երկրը գործակալ այսպես այդ աֆիշայով պատրաստ են հանդես գալ, նաև վերահսկողության տան կհայտնվում են, սա է մոդելը այլ երկրներում, որ այսօր կիրառվում է, ստեղ նոր բան հորինելը պետք էլ չի, ինչ վերաբերում է հողերին, դու գիտեք ես Ղարաբաղում, երբ առաջի դեմքի պարտականությունն եմ ստանձնել 92 թիվ օգոստոսի 11, Ղարաբաղի բուն, լեռնային Ղարաբաղի այդ ինքնավար մարզի տարածքի ուղիղ կեսը օկուպացված էր ադրբեջանցիների կողմից, մեկ ու կես տարում ոչ միայն Ղարաբաղն ենք ազատագրել, այլ Ղարաբաղի երկու անգամ ավելի մեծ նաև տարածքներ ստեղծել ենք անվտանգության գոտի, հիմա եթե ես հող եմ, ընդհանրապես ժողովուրդ հող մեր մոտ ոնց որ ես բանա, ես մարդկանց մոտ այդ կապը կտրված է, ամեն մի ժողովուրդ վերջը այդ հողը ժողովրդի և կերակրողն է և անվտանգությունը ապահովողն է, ընդհանրապես նույնիսկ ամեն մի կենդանի հողի հետ է, չէ մի տարածքի հետ է կապված, եթե այդ կապը կտրվում է, եթե դու շատ հանգիստ ես վերաբերվում հողի կորուստների, ուրեմն քո ԴՆԿ-ի մեջ ինչ-որ բան խախտվել է, դու արդեն ինչ-որ դեֆեկտ ունես որպես ժողովուրդ, իսկապես արդեն դեֆեկտ է, դա անթույլատրելի բան է, սա նշանակում է մեր, որտեղ պետությունը դա ժողովուրդ է կոնկրետ տարածքի վրա, ոչ միայն ժողովուրդն է պետությունը, ոչ էլ միայն տարածքն է պետությունը, ժողովուրդը տարածքի հետ կապված փող կապակցության մեջ, եթե մեր մոտ այդ կապը թուլացել է, ուրեմն մենք պետականաշինության ռեսուրս չունենք, կամ այդ ռեսուրսը էապես թուլացած է, դրա համար միշտ հող է եղել է պատերազմների պատճառ,
կենթանական աշխարհում այդ հողի այդ սահմանը անցնելուց բախվում են, իրար ուտում են, չգիտեմ, ինչ է կատարվում, կռվում են եւ այլն եւ այլն։ Սա ամեն մի, այսպես, ժողովրդի, ցեղի, չգիտեմ, բոլորի համար դա ասեն ԴՆԿ-ի բանը էլի, սա բնությունով քո մեջ դրած բնազդ է, եթե այդ բնազդը չի աշխատում, ուրեմն մենք լրջագույն պրոբլեմ ունենք։ Ես տեսնում եմ, որ ցավոք մեր մոտ այդ բնազդը մեր բնակչության մի մասի մոտ բավական թուլացած է։ Շատ թեթև տարանք, այսպիսի հողային կորուստներ, որը մենք ունենք, շատ թեթև տարանք, և մինչև այսօր իշխանությունը դա մարսում է, արդեն 8 ամիս անցել է, և այդ իշխանությունը շարունակում է մնալ իրենց աթոռներին։ Այսքան է։ Շնորհակալություն, մենք ունենք հերթագրված, շնորհակալություն, հերթագրված ևս 3 քաղաքացի։ Ներողություն, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, մենք ունենք հիմա 2 ճանապարհ, մի ճանապարհը, որ ասենք եթե ձեզ ենք ընտրում, գնում ենք ավանդական մեր հայ լինելով, մեր սահմաններով, մեր բանակը եկեղեցին ուժեղացնելով, մյուս ճանապարհը, եթե Նիկոլին ու մնացածներին այդ պիղծ այլասերված թուրքերի հետ բարեկամ, չգիտեմ, թուրքերը ստեղ լոլիկ վաճառեն եւ այլն, այդ ճանապարհն ենք մենք ընտրում, մենք անց չենք ընտրում, ճիշտ ենք հասկանում։ Երկե ճիշտ եք հասկանում։ Շատ լավ, հաջորդ քաղաքացին Սամսոն Օրդյան։ Ոչ, ես դեմի բան ավելացնեմ, ցավոք անձի դերը պատմության մեջ չափազանց կարևոր է։ Եվ կարող է անձ գալ, որը կարող է ավիրել ամեն ինչ, և կարող է անձ գալ, որը հակառակ է։ Իդեպ, կայսրությունները անձերով է կառուցվել, ցույց հզոր կայսրությունները, հետարքիր բան, բայց պատմաբանները բոլորը համամիտ են այդ բանը, և նաև անձեր են եղել, որ կայսրությունները փլզել են։ Ցավոք այդպես է, ուրեմն դուք ուզած չուզած անձել եք ընտրում, էլ է։